Շնորհակալություն, որ ժամանակ եք գտել այս արձակուրդային շրջանում եւ համեցել եք մեր մամլո ասուլիսին։ Հայկական երկրորդ հեռուստաալիքի փոխտնօրեն Լևոն Սուլթանյանն է ձեր հարցերին պատասխանելու։ Մինչ հարցերին պատասխանելը կներկայացնի որոշակի նյութեր, բացատրություններ թեմայի վերաբերյալ, ապա կպատասխանի ձեր հարցերին, իսկ թեման հետեւյալն է, մենք անդրադառնալու ենք իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության Հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովի նախագահի կողմից հանրային հեռուստատեսության լուրեր ծրագրով Երևանյան սլոթի մրցույթի փակ քվեարկության տվյալների գաղտնազերծմանը, առայն թե հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովի որ անդամը ինչպես է քվեարկել։ Համեցեք, պարոն Սուլթանյան։ Շնորհակալություն։ Կրկին բոլորին շնորհակալություն եմ հայտնում, որ ժամանակ եք գտել, եկել եք լուսաբանելու այսօրվա ասուլիսը։ Ես կարճ ներկայացնեմ, հետո եթե ցանկացած ինչ հարց լինի, փորձեմ պատասխանել։ Ուրեմն ինչպես գիտեք, հուլիսի 4-ին տեղի է ունեցել մայրաքաղաքային սլոտի լիցենզիայի մրցույթը ավարտվել է, որոշում է կայացվել։ Մրցույթի մասնակցում էին մեր ընկերությունը, հանրային ուրեմն հեռուստատեսությունը եւ Փաստինֆոն։ Հաղթել է հանրային հեռուստատեսություն, ստացել է լիցենզիա, մենք այդ որոշումը բողոքարկել ենք դատարանում, դատարանը ընդունել է վարույթ, ընթացքում է։ Հիշեցնեմ նաեւ, որ մենք մի հատ էլ դատական գործ ունեինք Հանրապետական ծածկման հետ կապված, այդ գործի ուրեմն այս պահի ստատուսը այն է, որ առաջի ատյանում մենք հաղթել ենք, այժմ գործը գտնվում է վերաքննիչ դատարանում։ Հիմա այսօրվա մեր ասուլիսը մի քիչ ուրիշ կապակցությամբ է, այս ընթացքում հուլիսի 4-ից մինչև այսօր տեղի են ունեցել որոշակի գործողություններ եւ բացահայտումներ են փաստորեն տեղի ունեցել, որոնք շատ լավ հակիրճ ամփոփված են հանրային հեռուստաընկերության ռեպորտաժի մեջ։ Դրա համար ես կխնդրեմ հիմա մենք իրար հետ մի հատ այդ ռեպորտաժը նայենք ու ես մանրամասն արդեն բացատրեմ, թե այստեղ ինչ խնդիրներ են բացահայտվել։ Կխնդրեմ չնայած որ մենք իր առանձին դրվագներին ընթացքում անդրադառնալու ենք, լավ կլինի ուշադիր լսենք, որովհետև ինքը շատ կարևոր մեջը նրբություններ կա, էլի։ Հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովի երկու անդամները բավականին տարօրինակ են քվեարկել հեռարձակողների մրցույթի ժամանակ իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպությունը ծավալուն մոնիթորինգից հետո այս եզրակացությանն է եկել։ Կազմակերպության մեդիա մոնիթորինգի մասնագետը նշում է, մեդիա ոլորտը մշտապես դիտարկում է ՀՌՀ-ի աշխատանքը եւս։ Օրինակ հեռուստաընկերություն կար, որ նշել էր, որ սեփական արտադրանքը պետք է հասցնի մինչև 80%, բայց նույն հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովը մշտադիտարկել էր եւ պարզել էր, որ ապահովել է ընդամենը 60-63%-ը։ Իր կողմից հայտարարել էր, որ պետք է իրականացնի, իրականում փաստացի չէր իրականացրել նախորդ տարիներին։ Հիմա հարցը առաջանում, թե եթե նախորդ տարիներին այդ հեռուստաընկերությունը չի կարողացել կատարել, ինչպես է ստացվում, որ գնահատականը շատ բարձր է լինում։ Հանձնաժողովի անդամները քվեարկությանը մասնակցել են փակ անուններով համարակալված Շուշան Ստեփանյանը վերլուծությունից հետո հարցնում է իմացել, որ հանձնաժողովի 3-րդ եւ 4-րդ համարների տակ Դավիթ Ամալյանն ու Արմեն Մկրտչյանն են հակասությունը հենց նրանց գնահատականներում է եղել։ Գնահատականները հակասական են եղել նաեւ ՀՌՀ նախագահի համար։ Սա ոչ թե սուբյեկտիվիզմ է, այդ երկու անդամի քվեարկությունը, դա մտածված, գործողություններ, որպեսզի ամեն գնով զրկեն հանրային հեռուստաընկերության եթերից։ Երբ որ հանրային հեռուստաընկերությունը տալիս է, որ ունենալու է 170 հոգի աշխատող, ես տանում եմ 12 միավոր, իսկ Փաստինֆո գործակալությունը, որը որևէ անգամ վիդեոնյութեր չի արել եւ ասում է, որ ունենալու է 20 հոգի աշխատակազմ եւ ստանում է 18 միավոր, այստեղ բացատրելու որևէ խնդիր չկա։ Նույն կերպ օրինակ Արմեն Մկրտչյանը հանրայինի տեխնիկական ու ֆինանսական հնարավորությունները գնահատել է 10 միավոր, թե երկուսինը եւ Փաստինֆոյինը 17։ Ինչու են այդպես գնահատել հարցի մի պատասխան անդամներից Դավիթ Ամալյանը չցանկացավ որևէ մեկնաբանություն տալ, իսկ Արմեն Մկրտչյանը նշեց իր գնահատականները օբյեկտիվ են։ Ես դրա համար եմ ստեղ աշխատում, ես դրա համար եմ ստացել կրթություն, ես դրա համար եմ անցել տասնյակ վերապատրաստումներ, որ իմ գնահատականս ուղղակի չլինի 170-ը, գիտեք, 20-ից շատ է։ $1 միլիոն
$180,000 շատ է։ Իսկ թե ինչ մեխանիզմներով են որոշում կայացրել հարցին ի պատասխան նշեց, մասնագիտական քննարկում է դրա համար պետք պատրաստ է այդպիսի քննարկման։ Նմանատիպ էր պատասխանը նաև այն հարցին, թե ինչպես է ազգային, համամարտկային, հոգևոր, մշակութային ու մնայուն արժեքների ճանաչողությանն ու ամրապնդմանն ուղղված հաղորդումների գերակայությամբ հանրայինին տվել 5 միավոր, իսկ երկուսին եւ Փաստ-Ինֆոյին կրկին 17։ Դա իմ գնահատականն է, պատրաստ եմ գնահատականներից համար ցանկացած բանավիճում ոչ թե հարցարան այն ապացուցել, պատրաստ եմ նաև եթե առիթ կլինի օրենքի առաջ օրենքով պատասխանել։ Գործել եմ ըստ օրենքի, ըստ իմ խեղճի, ըստ սահմանադրության։ Իդեպ Սահմանադրությունը հանձնաժողովի անդամներից պահանջում է լինել անկախ, անկողմնակալ, չհետապնդել քաղաքական շահեր։ Եթե մենք հաշվի ենք առնում, որ այդ մասույթի ամփոփումը տեղի ունենում ընտրությունների նախորդին, ապա շատ բաց է շարժվելացում այդ մարդկանց, որ քաղաքական իրավիճակի փոփոխության արդյունքում նրանք կարող է դրա համար գնահատվել։ Հակոբյանը նշում է, այդպիսի ենթադրության համար կան հիմքեր, օրինակներից մեկն է բերում։ Այն ընկերությունները, որի համար այդպիսի ջանքեր էին թափում հանձնաժողովի երկու անդամները, հայկական երկրորդ հեռուստաալիք կոչվող ընկերության ղեկավարից մեկը, շատ ցինիկ ձևով իր հարցազրույցներից մեկում մարտին, երբ որ Բաղրամյան պողոտայում հայտնի իրադարձություններն էր, շատ ցինիկ ժպիտով ասեց, որ մենք կարծում ենք, որ քաղաքական փոփոխության արդյունքում մենք ունենանք և հանրապետական ծածկույթի արտոնագիր և մայրաքաղաքային։ Բաղրամյանում եւ ոչ միայն Արմեն Մկրտչյանը ևս մասնակցել է քաղաքական ակցիաներին, անձամբ է հաստատում շեշտելով ոչ թե քաղաքական, այլ քաղաքացիական է եղել իր մասնակցությունը։ Շատ լավ գիտեմ իմ իրավունքները եւ պարտականությունները, ըստ օրենքի պետք է զսպվածություն ցուցաբերի քաղաքական եւ անհուսանշական։ Իսկ մասնակցել եմ բազմաթիվ ակցիաների նոյեմբերից հետո եղել եմ 2-3, եթե ոչ ավել նաև հանրապետության հրապարակում էր սկզբից այդ Բաղրամյան պողոտայում եղել եմ միայն աշխատանքի ժամից դուրս, եղել եմ շաբաթ կիրակի օրերը, ոչ մի կոչեր չեմ հնչեցրել, չեմ տվել արտահայտ կոչեր, եղել եմ իմ ընտանիքից անդամի հետ։ Վստահեցնում է, որ անձնական դիրքորոշումն ու վերաբերմունքը գործունեության վրա չեն ազդում, գնահատելիս էլ քաղաքական ու ընկերական պարտավորություններ չի ունեցել։ Ես համոզված եմ, ես միշտ օբյեկտիվ եմ եղել։ Մրցույթի արդյունքում Հայաստանի հանրային հեռուստաընկերության լրատվական ալիքը միայն չնչին առավելությամբ հաղթող ճանաչվեց, 9 միավորով էր առաջանցել 2-ից։ Հանրային հեռարձակողի խորհուրդն իր մտահոգությունն արդեն հայտնել է հրապարակված ուսումնասիրության վերաբերյալ, հույս ունի, որ հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովը քննարկման առարկա կդարձնի տվյալ փաստերը, իսկ Տիգրան Հակոբյանը նշում է, հանձնաժողովը պատժիչ մեխանիզմներ չունի։ Այդ բարձր աշխատանքային ստատուս, սոցիալական, բավականին բարձր աշխատավարձ է, այդ ամեն ինչը տրվում է ճիշտ, օբյեկտիվ, անկողմնակալ որոշումների համար։ Նախկինում հանձնաժողովի 4 անդամին նշանակում էր հանրապետության նախագահը, 4-ն ընտրվում էր ազգային ժողովի կողմից։ Վերջին փոփոխություններից հետո անդամների թիվը դարձավ 7, բոլորին ընտրում է խորհրդարանը 6 տարի ժամկետով։ Այս պահին հանձնաժողովում պաշտոնավարողներից 3-ը նշանակվել են նախկին կարգավորմամբ Սերժ Սարգսյանի կողմից, մեկը Դավիթ Ամալյանն է, իսկ Արմեն Մկրտչյանը ընտրվել է խորհրդարանի կողմից 2015 թվականին։ Իրինա Մկրտչյան, Դավիթ Մաչկալյան, Ռաֆիկ Սողոմոնյան, լուրեր։ Հիմա այս սյուժեում բացահայտվում են բազմաթիվ խնդիրներ, որին բոլորին անդրադառնալու համար նույնիսկ ժամանակը մեր չի ելիքի, դրա համար ես իրանցից կարևորները առանձնացրել եմ, խմբավորել եմ, որպեսզի ձեզ ներկայացնեմ։ Ուրեմն առաջի խումբ խնդիրները դրանք իրավական խնդիրներն են։ Ուրեմն հեռուստատեսության, ուրեմն ՀՀ օրենքը տեսալսողական մեդիայի մասին, որը կարգավորում է մեր ոլորտը, հոդված 46-ով ուղիղ սահմանում է 6-րդ կետը, որ հանրային մուլտիպլեքսի սլոտի օգտագործման լիցենզավորման մրցույթում հաղթողի ընտրությունն իրականացնվում է կարգավորող պետական մարմնի անդամների վարկանիշային փակ քվեարկության միջոցով։ Այսինքն օրենքի ուղիղ պահանջ կա, որ այս քվեարկությունը լինի փակ։ Այսինքն որևէ մեկը չպետք է իմանա ով ոնց է քվեարկել։ Մենակ այն հանգամանքը,
որ այս քվեարկությունը եղել է բաց, ինք պետք է հիմք հանդիսանա, որ այս մրցույթը ճանաչվի անվավեր։ Մենք, երբ որ բողոքարկում ենք այս որոշումը ՀՌՀ-ի, ընդհանրենք դատարանում, բազմաթիվ փաստարկներ ենք բերում, ինչը չի համապատասխանում օրենքին, ոնց այն չի պետք է օրինակ անվավեր ճանաչվի, ինչի հետ մենք համամիտ չենք։ Մեկը հենց սա է, որ մենք միջև էս հանրապետական մրցույթի ուրեմն բողոքարկման ժամանակ էլ այս անգամ էլ այս սրան անդրադարձել ենք, բայց ուղիղ փաստեր չեն եղել, այսինքն մենք տեսել ենք, օրինակ գրածա, որ արձանագրության մեջ գրածա, որ անցկացվել է վիճականություն, որպեսզի ստացվի փակ քվեարկություն, իրականում այդ վիճականությունը չէր երևում, ասում էին դե մինչև նախորոք ենք անցկացրել, մինչև այս նիստն ենք անցկացրել, որ էլի խախտում է, բայց այս վերջի անգամ ընդհանրապես վիդեոյի վրա երևում էր, որ իրանք այդ ստորագրում են ամեն մեկը իր թղթի հետև, այսինքն ինքը պարզ չէր ոնց է փակ, բայց ուղիղ փաստ, որ փաստորեն այս քվեարկությունը եղել է բացահայտվել է նոր։ Այսինքն մենք այս ուժեն որ տեսել ենք, հասկացել ենք։ Ես վերջացնեմ բոլոր ձեր հարցերին մեծ հաճույքով կպատասխանեմ։ Այս մեկ, այսինքն առաջնահերթ խնդիրը կայանում է, որ փաստորեն պարզվել է, որ այս քվեարկությունը եղել է բաց։ Հիմա հաջորդը, ուրեմն կարգավորող մարմինը այն է հանձնաժողովը 46-րդ հոդվածի 10-րդ կետը սահմանում է, որ իր որոշումները պետք է լինեն պատշաճ հիմնավորված եւ պատճառաբանված եւ այդ ուրեմն որոշումները պետք է հրապարակային լինեն։ Տենց էլ կա, այդ հրապարակային են որոշումները, ՀՌՀ կայքում այդ որոշումը հուլիսի 4-ից կախված է։ Մենք որպես մասնակից մրցույթի բոլորս այդ որոշումները ստացել ենք, այսինքն դա մի որոշում է։ Հանրային հեռուստատեսությունը այդ որոշման հիման վրա ստացել է մայրաքաղաքային սփռման լիցենզիա։ Այդ որոշումը բոլորիս մոտ եղել է։ Ուրեմն այն տվյալները, բոլոր այն կոպիտ ասած ինչ-որ վերլուծությունները, որոնք նկարագրված են իրազեկ քաղաքացիների միավորման նյութում, որոնք որ բուն ինչ-որ մեջը ինֆորմացիա են պարունակում, ամբողջությամբ այդ որոշումից են վերցված, այսինքն copy-paste է այդ որոշումից։ Այդ որոշումը գոյություն ունեցել հուլիսի 4-ից, բոլորս իրան ունեցել ենք։ Ավել ինֆորմացիա իրազեկ քաղաքացիների միավորման արած վերլուծությունում, քան եղել է այդ որոշման մեջ, չկա։ Այսինքն ինքը կա որոշակի տենց նկարագրություն, թե ոնց է եղել, որ եղել է հանրապետական սփռում իրականում, առանձին սլոտ է մնացել ազատ, հետո եղել է մայրաքաղաքային սփռմամրցույթ, եղել է հաղթել է հանրայինը, էսենց ու այդ վերլուծությունները, որոնք առկա են այդ նյութում, իրանք ընդհանրապես ոչ մի նոր որոշում չկա դրա մեջ։ Ինքը սա եղել է հուլիսի 4-ից։ Միակ բանը, որ ավելացել է այն է, որ փաստորեն իրանք ասում են, որ այս փակ քվեարկությունը, որ համար 1-ը սենց է քվեարկի, համար 4-ը սենց է քվեարկի, ասում են այս համար 1 նով է, համար 4 նով է, ասենք համար 7 նով է, որը կրկնում եմ, օրենքի խախտում է, որովհետև օրենքով դի փակ ելներ։ Հիմա այստեղ մեզ զարմացնում է մի քանի փաստ։ Առաջինը, որ հանրային հեռարձակողի խորհուրդ հանրադարձել է մտահոգությունը հայտնել, փաստորեն մենք ոնց իմացանք։ Ես ուզում եմ հասկանամ, ինչին է սպասել հանրային հեռարձակողի խորհուրդը մի ամիս, ունեցել է ինքը այդ որոշումը։ Ամեն ինչ մեջը նկարագրված է եղել։ Համար, որը ոնց է քվեարկել, որ հեռուստատեսության որ կոնկրետ չափորոշ չի, նույնպես գոյություն է ունեցել այդ ինֆորմացիան, բաց է եղել։ Այսինքն ավելացել է մենակ այն, որ իմանում են ով ոնց է քվեարկել, հիմա հարց է ծագում։ Իսկ ի՞նչ տարբերություն։ Եթե այդտեղ կա անաչառության պակաս, այսինքն կա խնդիր, ոչ մի նշանակություն չունի այդ մարդը կոնկրետ հատկապես որ մարդն է ոչ անաչառ գտնվել, ինքը երևույթը դատապարտելի է։ Այսինքն ինչ տարբերություն, եթե ենթադրենք եմ ասում, Տիգրան Հակոբյանն ոչ անաչառ քվեարկել, դա ընդունելի կլներ, իսկ որ ասենք Արմեն Մկրտչյանն է քվեարկել, ընդունելի չի, ինչ տարբերություն։ Եթե այդպես երևույթ կա, ուզում եմ ասեմ, ինքը անընդունելի է ամեն դեպքում։ Իսկ նրա մասին թե ով ոնց է քվեարկել, կրկնում եմ, ամսի 4-ից ՀՌՀ որոշման մեջ կա, բոլորս ունեցել ենք։ Անցանք առաջ։ Տվյալ պարագայում, ուրեմն հոդված 7-ը նույն տեսալսողական մեդիայի մասին օրենքի, հետևյալն է սահմանում, որ հեռարձակողները պետք է ապահովեն որևէ անձի անվանական ուղղված խոսքի պատասխանի իրավունքը։ Տվյալ պարագայում մեզ, կոնկրետ ինձ, այս ուժեմ Տիգրան Հակոբյանը խոսք է ուղղել,
որի պատասխանի հնարավորությունը ես չեմ ունեցել։ Ես շատ շնորհակալ եմ, որ այսօր դուք եկել եք լուսաբանում եք, որ ես կարողանամ այդ պատասխանը հնչեցնել։ Հա, չէ, դե որ ասելա ղեկավարի հա, հերոստատեսյանը որ դիմեիք, մենք մեծ հաճույքով ձեզ կասենք, այս ամեն ինչն էլ կասենք, ինքը շատ ավելի հեշտ կլիներ, համակողմանի կլիներ։ Ոչ թե մենք այս որ ասում եմ, դուք մի ընդունեք, որ ես ձեզ քննադատում եմ։ Ես համարում եմ ընդհանրապես մեր գործընկերներին երբևիցե քննադատություն չենք հնչեցրել, հիմա էլ չենք հնչեցնում։ Մենք ընդհանրապես ուզում ենք, որ այս դաշտում ամեն ինչը լինի ճիշտ, որ հանրությունը ճիշտ տեղեկություն ստանա, այնքան բան։ Նույնը վերաբերում է, ասենք 22-րդ հոդվածի 5-ն էլ ասում է, որ հանրային հեռարձակողը դիլնի ուրեմն ղեկավարվի բազմաթիվ բաներով, որոնցից մեկն է նաև բազմակարծության սկզբունքն է, տվյալ պարագայում այդ բացն էլ կա, որ փաստորեն մեր եւ Փաստինֆոյի մասին լիքը բան է ասվում, թե այդ վերլուծությունում, թե փաստորեն ՀՌՀ նախագահի կողմից, բայց մենք չենք կարացել ոչ մի կերպ մեր կարծիքը դիրքորոշումը հայտնենք, որպեսզի ամբողջական լինի այս տեսակետը։ Ուրեմն հաջորդ խումբ խնդիրները դրանք փաստական անճշտություններն են, որոնք տեղ են գտել ընդհանուր առմամբ, ասենք, այս երևույթներում։ Հիմա մենք հերթով կխնդրեմ կարճ լսենք, տեսեք։ Հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովի երկու անդամները բավականին տարօրինակ են քվեարկել հեռարձակողների մրցույթի ժամանակ իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպությունը ծավալուն մոնիթորինգից հետո այս եզրակացությանն է եկել։ Տեսեք, այսինքն ծավալուն մոնիթորինգից հետո եկել է այս եզրակացության։ Ինչպես ես ձեզ արդեն ասեցի, որևէ ծավալուն մոնիթորինգ չի իրականացրել այդ կազմակերպությունը կամ համենայն դեպս այն վերլուծությունը, որը իրանք տպագրել են, չի պարունակում որևէ մի հատ տար ստորակետ, որից կարելի է գալ են եզրանկման, որովհետև ծավալուն մոնիտորինգ է եղել։ Այսինքն մարդիկ վերցրել են, ես չեմ ասում վատ բան են արել, ես ասում եմ վերցրել են ՀՌՀ որոշումը, որը բաց է, բոլորիս եղել է հասանելի ամսի հուլիսի 4-ից։ ՀՌՀ կայքում էլ տեղադրված է եղել։ Այդ որոշման մեջ տեղ գտած որոշակի երևույթներ վերցրել են, արտատպել են, տակը գրել են, որ այդ դրանից մենք եկել ենք այն եզրահանգման, որը այս երկու մարդը օբյեկտիվ չեն քվեարկել։ Այսինքն ծավալուն որևէ մոնիտորինգ տեղի չի ունեցել, այդ մեկ։ Երկրորդը, ստեղ կա մի հատ շատ կարևոր հանգամանք, որին պետք է ուշադրություն դարձնել։ Տեսեք, ոնց է տեղի ունենում մրցույթը եւ այդ որոշումները ոնց են կազմվում։ Ուրեմն սկզբից տեղի է ունենում քվեարկությունը։ Այսինքն ՀՌՀ անդամները քվեարկում են փակ ձևով։ Հետո երբ որ արդեն քվեարկության արդյունքը ունի ՀՌՀ-ն, ինքը որոշում է կազմում, որը պատշաճ հիմնավորում է եւ պատճառաբանում է, օրենքի պահանջը դա է։ Այսինքն ոչ թե մարդիկ քվեարկում են այս որոշման մեջ տեղ այս նկարագրության հիման վրա, այլ այս նկարագրությունը պիտի կոպիտ ասած պատճառաբանի եւ հիմնավորի այդ քվեարկությունը։ Թարս է, էլի, այսինքն մարդը երբ որ վերցնում է այդ որոշումը կարդում է եւ ասում է փաստորեն ըստ որոշման, այս ինչը եւ այս ինչը օբյեկտիվ չեն քվեարկել, այդ եզրանկման չես կարա գաս, որտեւ այդ գրածը պիտի պատճառաբանի եւ հիմնավորի այդ քվեարկությունը։ Թարսն է, չի կարա ինքը չբռնի քվեարկության հետ։ Ինքը եթե չի բռնում, ուրեմն դից կարանք հետեւյալ եզրանկման գանք, որ կամ ինքը նախապես է գրվել, այսինքն ոնց իրանց հարմար է եղել, տես գրել են, ուղղակի տակը դրել են այդ քվեարկությունը, չեն էլ նա այդ քվեարկությունը վերջը բռնում է այդ նկարագրության հետ, թե չէ։ Կամ պատշաճ եւ ճիշտ չեն հիմնավորի եւ պատճառաբան, այսինքն մասնակի են հիմնավորի, ենթադրենք X քանակի անդամների քվեարկության պատճառաբանությունը նշել են, այն մյուս կեսինը չեն նշել, ինչը էլի օրենքի խախտում է։ Պատկերացեցիք, այսինքն ես կարողացա բացատրեմ, ինքը թարսն է, չես կարա մեկից մյուսին գաս, այն մեկից գաս ես մեկին։ Քվեարկության արդյունքը հանրության համար պետք է հիմնավորվի եւ բացատրվի։ Եվ ոչ թե հիմնավորվի որոշումը հետո նոր քվեարկել։ Պատկերացեցիք։ Այսինքն այլապես այդ որոշումը կայացվեր, մեկը տակը կստորագրել, այսինքն հանձնաժողովը պետք չի որ քվեարկել։ Իրանք քվեարկում են, որովհետև ամեն մեկը ունի իր պատկերացումը ոնց է քվեարկում, ընդ որում ինքը այս վերլուծության հիման վրա չեն քվեարկում։ Մենք այդ բոլոր մասնակից ընկերությունները լուրջ փաթեթ են ներկայացնում, ասենք մեծ փաթեթներ են էլի, դրանք ասենք 2 էջ չի էլի, ասենք ընտրենք հատորներ են։ Իրանք այդ 50 օրն էլ որ մտածում են, հենց դրա համար է, որ ուսումնասիրում են փաթեթը, որը ներկայացրել է հեռուստատեսությունը։ Դրա հիման վրա քվեարկում են, հետո նորը լում է այդ պատճառաբանությունը։
Պատկերացրեցիք, այսինքն ստեղ կա նաև այդ պատճառ հետևանքային կապի խնդիր։ Այսինքն որպեսզի պարտվողի մոտ հարց Ոչ մեկի մոտ, հա, հասկանամ, ես ասենք հասկանամ, ինչի եմ ես ստացել գնահատականը, կամ հաղթողն էլ պիտի բոլորը հանրությունը պիտի հասկանա այդ պատճառաբանությունից, ով ինչ է ստացել, ինչ բան, ինչ պատճառով, ինչ հիմնավորմամբ։ Անցանք առաջ։ Ստեղ կա հետևյալ միտքը։ Այդ երկու անդամի քվեարկությունը դա մտածված, հա, գործողություն է, որպեսզի ամեն գնով զրկեն Անդրեյ Ռոզակովին եթերից։ Ստեղ միած sense միտք է հնչեցվում, որ փաստորեն տեղի անեցեն ինչ-որ գործողություն, որպեսզի զրկեն հանրային հեռարձակողին եթերից։ Ստեղ պիտի միջևերջ ասենք ճշմարտությունն անումա, որ խոսքը չի գնում հանրային հեռուստատեսության գլխավոր ալիքի մասին, որը որ հանրապետական ծածկույթ ունի, ինքը այդ լիցենզիան ստանում է առանց մրցույթի, օրենքով իրան հատկացնում են։ Խոսք գնում է նոր ալիքի մասին, հանրայինի երկրորդ ալիքի մասին, մայրաքաղաքային սփռման, որը այդ պահին գոյություն չի ունեցել դեռ, նոր ստեղծվում էր եւ չուներ եթեր, որից իրան պիտի զրկեին։ Այսինքն այս մարդը, որ ասում է իրանք անում են գործողություններ, որպեսզի զրկեն հանրայինին եթերից, կարա հեռուստադիտողը հասկանա, որ դե այս ինչ ստորություն էին ուզում անային, այսինքն մեկին ուզում էին եթերից զրկեին, էլի, այսինքն ստեղ դրա մասին չի խոսքը, խոսքը երկրորդ ալիքի մասն է հանրայինի, որը որ նոր պիտի ստեղծվեր, ինքը այդ պահին դեռ չկար, ինքը հաղթելով ստացավ լիցենզիա, ըստ այդմ ստեղծվեց եւ բնա հիմա էլ եթերում է, բայց ստեղ կա այդ խնդիրը, որ կա պրոբլեմ։ Մի հատ է կտոր կա։ Հանրաժողովում պաշտոնավարողներից 3-ը նշանակվել են նախկին կարգավորմամբ Սերժ Սարգսյանի կողմից, մեկը Դավիթ Ամալյանն է, իսկ Արմեն Մկրտչյանը ընտրվել է խորհրդարանի կողմից 2015 թվականին։ Այստեղ էլի միջև վերջ, այսինքն ճշմարտությունը միջև վերջ ասենք, ուրեմն բոլոր 7 անդամները, այս պահին գործող ՀՌՀ անդամները, այդ պաշտոնին նշանակվել են 15, 16 եւ 17 թվականներին։ Այսինքն անխտիր բոլորը նշանակվել են մինչև 18 թվականի իշխանափոխությունը։ 3-ը նշանակվել են նախագահի կողմից, 4-ը ընտրվել են ազգային ժողովի կողմից, ինչը կարող ենք տեսնել իրանց իսկ կայքում նկարագրված։ Այսինքն ըստեղ որպեսզի չառաջանա այս տպավորություն, որ ինչ որ մեկը ասենք այ նախագահի կողմից է նշանակվել, դրա համար հավանաբար կարող է ինքը այդքան էլ օբյեկտիվ չի եղել, իսկ այն մեկը կարող է նոր կարգավորման բա, այսինքն իրանք բոլորը մինչև իշխանափոխություն են նշանակվել։ Եթե 5-ը օբյեկտիվ են, այն երկուսը ուզում եմ ասեմ դա որևիցե կերպ չի կարող լինել բան, հիմք որ ասես այ կարող է ինչ-որ կասկած ծագի մարդու մոտ, որ այս մարդը նախկինով է, դրա համար է ինքը ոչ օբյեկտիվ։ Այսինքն բոլորն էլ նախկին են, կոպիտ ասած, եթե տենց դիրքորոշում կա ընդհանրապես, բոլորն էլ մինչև 18 թվականի իշխանափոխություն են նշանակվել այդ պաշտոնին։